դաստիարակի մասին։ Դրա համակարգումը գայսերին գումարեն դրախմա խաղից։ Ամենամեծ արժեք ունեցող թղթադրամը եղել է 500,000 դրամը, որը սովորաբար եղել է 2001 թվականին Հայաստանի Հանրապետության արմատի ակտիվ։ Առանց որևէ կոնկրետ երկրի շեշտադրման։ Պատկերված կամուրջներն ու բախմանները խորհրդանշում են Եվրոպայի միասնությունը ու բաց գույները։ Գույների նշանակությունը՝ 5 եվրոն մոխրագույն 5 դասական ճարտարապետության։ 20 եվրոն կապույտ գույնական։ 50 100 եվրոն կանաչ, բարոկո եվրոկոկո, 200 եվրոն դեմի շագանակագույն արդյունաբերական դարաշրջան։ 500 եվրոն մանուշակագույն ուսեբեկրի շրջանառությունի ժողովրդի շրջանառություն։ Մետաղադրամների դիզայն յուրաքանչյուր երկիր կարող է իր հասկանային խորհրդանիշներն ավելացնել մետաղադրամների վրա, պահպանելով ընդհանուր եվրոպական ձևաչափը։ Այժմ ներկայացնենք հետաքրքիր փաստեր Եվրոյի մասին։ Եվրոյի անվանումը եկել է Եվրոպա բառից եւ պաշտոնապես հաստատվել է 1995 թվականի մարտին։ 1996 թվականից ստեղծվել է Եվրոպական հաշվարկային միավորը, որը երկրի շրջանառության մեջ չի մտել։ Եվրոն քույրերի համար հարմարեցված է, թղթադրամներն ունեն հատուկ չափսեր եւ հատուկ ռելիեֆ։ Կորսական 1000 եվրո թղթադրամը երբեք շրջանառությունը չի մտել։ Ռուսական Ռուսաստանի ազգային արտադրությունը Ռուսաստանի դաշնության պաշտպանության արժանն է, որի պատմությունը ստիպել է ապրել միջնակայքով։ Ռուբլի ստեղծման պատմությունները ռուբլի առաջին հիշատակումը վերաբերում է 15-րդ դարին, երբ այն օգտագործում է որպես իշխանի միավոր։ Ռուբլու զարգացումը 1710 թվականին Պետրոս Մեծի բարեփոխումների արդյունքում ռուբլին դարձավ Ռուսաստանի պաշտոնական աղմուկ։ 1952 թվականի Պոլսանի միության քննությունից հետո Ռուսաստանը վերականգնեց ռուբլին որպես ազգային արժեք։ Դիզայնը եւ առանձնահատկությունները։ Թղթադրամների դիզայնը։ Ռուսական ռուբլու թղթադրամների վրա պատկերված են Ռուսաստանի տարբեր քաղաքների ճարտարապետական հուշարձաններ։ Թղթադրամների վրա հիմնականում պատկերված է Ռուսաստանի զինվորների նշանի եւ Ռուսաստանի ակտիվը։ Հետաքրքիր փաստեր ռուբլու մասին։
աշխարհի ամենահին ակումբներից մեկը համարվում է աշխարհի ամենահին ակումբներից մեկը, որը օգտագործում է միջավայրից։ Անվան ծագումը։ Ռուբլի բառը ծագում է ռուբից կտրել ռուսերեն բառից, քանի որ սկզբում ռուբլիները կտրում էին արծաթե ձողերից։ Մեծարների բազմազանությունը Ռուսաստանի շրջանառումներ երկու դասավորների համապատասխան արժեքում մետաղադրվում։ Տվյալների պաշտպանություն։ Ստուգում տվյալները ունեն մի շարք պաշտպանական կարգ, դրանք նշաններ, ինֆոտեքստ, դրամաշրջանային տեսանելի նշաններ։ Եվ այսպես մենք որոշեցինք ուսումնասիրել տարածանի փոխհատուցությունը մարտ ամսվա ընթացքում, ինչպես նաև սահմանեցինք ֆունկցիաները, կառուցեցինք իրենց գրաֆիկները։ Նախ եկեք մաթեմատիկորեն սահմանենք ֆունկցիան, մոնոտոնության միջակայքերը եւ էքսոնի կետերը։ Ասում են, որ x թվային բազմությունում որոշված է f թվային ֆունկցիա, եթե այն x բազմության ամեն x-ի համապատասխանեցնում է որևէ y տիպ։ fx ֆունկցիան կոչվում է x բազմությունը կանչով, եթե ցանկացած x1 եւ x2 թվերի համար x բազմությունից, x1-ը փոքր x2-ից հետևում է, որ fx1-ը փոքր է fx2-ից։ Գրեք ավասը fx ֆունկցիան կոչվում է x բազմությունի նվազող, եթե ցանկացած x1 եւ x2 թվերի համար x բազմությունից x1-ը փոքր է x2 անհավասարությունից, հետևում է, որ fx1-ը մեծ է x2-ից։ Ֆունկցիան կոչվում է արտով նվազող, եթե այն համապատասխանական նվազող է իր որոշման Արտով նվազող ֆունկցիաները ունեն համապատասխան ֆունկցիաներ։ x0 կետը կոչվում է y-ը հավասար է ֆունկցիայի մաքսիմումի կետ, եթե գոյություն ունի x0 կետը պարունակող այնպիսի աբեմիջակայք, որի պատկանող կամայական x-ի համար տեղի ունի fx-ը մեծ կամ հավասար է fx0 անհավասարությունը։ x0 կետը կոչվում է y-ը հավասար է fx ֆունկցիայի կետ, եթե գոյություն ունի այնպիսի x0 կետը պարունակող աբեմիջակայք, որի պատկանող կամայական x-ի համար Այսպիսով մենք ասում ենք դոլարի կուրսի գրաֆիկը, որտեղ x-երի առանցքը մարտ ամսվա օրերն են, իսկ y-ների առանցքը տվյալ փոխադրեքն է, էլի։ Աստորեն մարտի 1-ից մինչև 4 ենք այդ ժամանակահատվածում, ֆունկցիան հաստատուն է, ոչ աճող է, ոչ նվազում։ Երբ որ x-ը պատկանող է 4-ից 5 միջակայքին, ֆունկցիան աճում է։ Այսպիսով 4-ից 5 միջակայքը կոչվում է աճող միջակայք, և x-ը պատկանում է 1-ից 10 միջակայքին, հետևաբար ֆունկցիան չնվազում է, այսինքն կամ հաստատում է կամ աճում։ Այնուհետև տեսնում ենք մոնոտոնության ակնհայտ միջակայք, երբ x-ը պատկանում է 11-ից 14, այս միջակայքի բոլոր կետերը հանդիսանում են մինիմումի կետեր և այն կոչվում է ֆունկցիայի մոնոտոնության ամենություն նվազման միջակայք։ Այնուհետև 16-ից 16 միջակայքի պատկանող ֆունկցիան աճում է, իսկ 16-ից 18 միջակայքի ֆունկցիան նվազում է, 18-ից 23 ֆունկցիան չնվազում է։ Երբ x-ը պատկանում է 23-ից 24 միջակայքին, ֆունկցիան նվազում է, իսկ 23-ից 31 միջակայքում ֆունկցիան հաստատում է։ Աշխարհի եզրակացման միջակայքերը Իհարկե պահը երբ որ x-ը պատկանում է, որ միջակայքի կետը 16-ի, հա, 16-ից 14 ֆունկցիան ինչ է անում, նվազում է։ Բայց բոլոր կետերը Դրանք մինիմի կետը չում է, մինիմի կետը ո՞րն է, 14-ն է։ Տեսա՞, 14-ն ոչ խար, աշխարհի եզրակացման միջակայքերը կոչվում են Իսկ ֆունկցիայի էքստրեմումի կետերը եկեք ուսումնասիրենք ռուբլու գրաֆիկի վրա, որովհետև այդտեղ հավելվածաններ։ Այս ֆունկցիան ունի բազմաթիվ մաքսիմումի և մինիմումի կետեր, որոնց անվանում են էքստրեմումի կետեր։ Տեսանելիորեն կոսի կետի աբսիսը մեր մինիմումի կետն է, իսկ սարի գագաթի աբսիսը մեր մաքսիմումի կետը։ Օրինակ x մինիմումը հավասար է 3, x մինիմումը 5, x մաքսիմումը հավասար է 19, x մինիմումը հավասար է 12, x մինիմումը 16, x Երբ x-ը պատկանում է 20-ից 24, այս միջակայքի բոլոր կետերը հանդիսանում են մինիմումի կետեր, այնուհետև ակնհայտ է, որ x մաքսիմումը 24 է, x մինիմումը 25 է, x մաքսիմումը 27 է։ Եվ այս վերջին երեքի կետերը չեն հանդիսանում մինիմումի կետեր, քանի որ երեք կետերը հանդիսանում են մինիմումի կետեր, իսկ ծայրակետերը չեն հանդիսանում, քանի որ փակ հատվածի ծայրակետերը ֆունկցիայի էքստրեմումի կետեր չեն հանդիսանում։ Եվրոյի գրաֆիկի մեջ հասկացել ենք, որ y մաքսիմումը հավասար է 425, իսկ x մաքսիմումը 12 է, այսինքն գրաֆիկի 12-ին փոխադրել է հավաքական Անց
Մասի 1-ին 2-ը երբեք ուսում մատանցման ունեցել է ամենակողմնակը։ Սիրելի հանդիսատես, այժմ եկեք ստուգենք մեր մաթեմատիկական գիտելիքները ֆունկցիաների վերաբերյալ։ Մենք ձեզ ենք ներկայացնում մի քանի հայտնի ֆունկցիաների անունները, պահանջում են նշված 4-ը անվանել։ Պատկերացրու դու արտանում ես վերցնում հեռախոսս նայում հաշվի ֆինանսորքը։ Չկա ոչ դրամներ, ոչ եվրոներ, ոչ էլ ռուբլի, բայց կա մի բան, որ կարող է փոխել քո ամբողջ կյանքը՝ բիտքոինը։ Տարիներ առաջ այս դերը ոչինչ չէի նշանակում։ Իսկ հիմա մի բիտքոինը կարող է փոխարինել մի ամբողջ տեխնիկանի կամ մեքենայի։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինչ է կրիպտոարժույթը և ինչու այն կարևոր։ Կրիպտոարժույթը թվային փող է, որը գոյություն ունի միայն ինտերնետում։
Դու չես կարող անշաշափել, բայց կարող ես ուղարկել աշխարհի ցանկացած կետ վայրկյանների ընթացքում, առանց բանկերի կամ իշխանների։ Ի տարբերություն սովորական փողի, որը վերահսկում են բանկերը, պետությունները, ֆրիգարանտը անկախ է, այսինքն ոչ ոք չի կարող սարսել փոխարշիվը կամ արգելափակել գործարքները։ Ֆրիգարանտները շատ են, բայց դրանից ամենահայտնին բիթքոինն է։ Ինչ է բիթքոինը և ինչու են ստեղծվել։ Բիթքոինը առաջին ժամանակահայտնի կրիպտոարժեքն է, որը ստեղծվել է 2009 թվականին, այն շատերը անվանում են ուղղային ոսկի, որովհետև իրականքը սահմանափակ է, ընդամենը 21 միլիոն։ Այսինքն մի օր այլևս մեր բիթքոին չի լինի, և իրարժեքը միայն կբարձրացվելու կազմում են 10,000 դոլար։ Իսկ օգտագործվում է ներդրումների համար, մարդիկ են բիթքոինը և պահում սպասելով որ ստեղծեն դրանք բարձրացնեն։ Վճարումների համար որոշ կանոններ, ընկերություններ և օնլայն ծառայություններ արդեն ընդունում են բիթքոինը։ Միջազգային փոխանցումների համար բիթքոինը կարելի է գումար ուղարկել ցանկացած երկրի առանց բանկերի միջոցով։ Այսպիսով բիթքոինը և կրիպտովալյուտները պարզապես գումար չեն, դրանք ապագան են։ Դրանք հնարավորություն են տալիս լինել անկախ, կառավարել փոխսեփական ֆինանսները և ներդրումներ անել ապագայի մեջ։ Այսպիսով մեր ներդրումը կազմում են 10,000 դոլար։ Իսկ օգտագործվում է ներդրումների համար, մարդիկ են բիթքոինը և պահում սպասելով որ ստեղծեն դրանք բարձրացնեն։ Վճարումների համար որոշ կանոններ, ընկերություններ և օնլայն ծառայություններ արդեն ընդունում են բիթքոինը։ Միջազգային փոխանցումների համար բիթքոինը կարելի է գումար ուղարկել ցանկացած երկրի առանց բանկերի միջոցով։ Այսպիսով բիթքոինը և կրիպտովալյուտները պարզապես գումար չեն, դրանք ապագան են։ Դրանք հնարավորություն են տալիս լինել անկախ, կառավարել փոխսեփական ֆինանսները և ներդրումներ անել ապագայի մեջ։ Այսպիսով մեր ֆինանսական մաթեմատիկայի նախագծաներ, հաշվի առնելով տնտեսական ուղղվածություն դասարանի ապագա կառավարիչների հետ գործում են բանկերի, ֆինանսների հետ գործում են, թե որոշեցին արտադրիչի հետ գլխավոր դոլար, եվրո, չէ, դրամ, ռուբլի, որտեղ հասկանալու դրանք որտեղից են առաջացել, ինչ են